Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Նախ Փաշինյան Պուտին երեկվա հանդիպմանն անդրադառնանք։ Ռուսաստանում երկու երկրների առաջնորդների հանդիպման արդյունքում ընդունվեց ծավալուն 30 կետանոց հայտարարություն, որն անդրադառնում է ինչպես անվտանգային հարցերին, այդպես էլ Ռուսաստանի դեմ կիրառվող սահմանափակումներով պայմանավորված դժվարությունները միասին հաղթահարելու։ Հայտարարության ընդունումից հետո Երևանում նկատում են, որ Մոսկվան ընդգծեց իր որոշիչ դերակատարությունը Արցախյան հարցում։ Հայաստանի վարչապետի և Ռուսաստանի նախագահի համատեղ հայտարարության մեջ հայ-ադրբեջանական հարաբերություններին և Ղարաբաղին վերաբերող կետերում մի քանի անգամ ընդգծվում է Ռուսաստանի դերը և աջակցելու պատրաստակամությունը։ Այսպես, Նիկոլ Փաշինյանն ու Վլադիմիր Պուտինը շեշտել են ռուսաստանյան խաղաղապահ զորակազմի որոշիչ ներդրումը Լեռնային Ղարաբաղի անվտանգության ապահովման գործում, պայմանավորվել են Ռուսաստանի խորհրդատվական աջակցությամբ արագացնել հայ-ադրբեջանական սահմանի, սահմանազտման և անվտանգության հարցերով երկկողմ հանձնաժողովի ստեղծումը առանձին կետով նշվում է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի երրակողմ փոխգործակցությունը ակտիվացնելու մասին։ Այս հայտարարությամբ ևս մեկ անգամ ընդգծվում է ռուսական կողմի դերակատարությունը Արցախյան հարցում, կարծում է քաղաքագետ Տիգրան Գրիգորյանը, շեշտելով այստեղ ռուս խաղաղապահների դերակատարությունն ու առկա խնդիրները։ Գտնվել շփման գծի բոլոր հատվածներում, շփման գծի բոլոր հատվածներում անցակետեր տեղադրել կամ ինչ-որ դիրքեր տեղադրել, բայց առաջին հերթին խնդիրը իհարկե գործել նավոճի մեջ է, որովհետև շատ հանդուրժող են ադրբեջանցիների նկատմամբ, ադրբեջանցիները ռուսների հետ խոսում են այդ տարածքի տիրոջ դիրքից, և ռուսները շատ հաճախ վիճումների են գնում ադրբեջանցիների հետ իրենց բանակցություններում։ 30 կետերից բաղկացած հայտարարության մեջ հումանիտար անհետաձգելի հարցերի հրատապ լուծման համատեքստում կողմերը նաև հաստատել են ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ինստիտուտի ներուժի և փորձի օգտագործման կարևորությունը, նրա միջազգային մանդատին համապատասխան։ Սա այն դեպքում, երբ ավելի վաղ արտգործնախարարների ձևաչափով հանդիպմանը Լավրովը հայտարարել էր, որ Ֆրանսիան և ԱՄՆ-ն հրաժարվել են համագործակցել Ռուսաստանի հետ Մինսկի խմբի երյակում և կասկածներ էր հայտնել համանախագահության հետագա ճակատագրի և կենսունակության վերաբերյալ։ Իսկ մինչ Փաշինյան Պուտին հանդիպումը պաշտոնական Մոսկվան ԵԱԿ-ի Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Խովաևին նշանակել էր ռուսաստանի արտգործնախարարի հատուկ ներկայացուցիչ Ռուսաստանի և Ադրբեջանի հարաբերությունների բարելավման հարցով։ Այսօր ևս շարունակվում է Հայաստանի վարչապետի պաշտոնական այցը Ռուսաստան։ Փաշինյանը եղել է արդեն պետական դումայում, նախատեսված է նաև նրա այցը Նիժնին Նովգորոդ։ Ուկրաինա ներխուժելու պատճառով Ռուսաստանի միջազգային մեկուսացման ֆոնին ռուս մեկնաբանները պատահական չեն համարում Մոսկվայում երեկ ընդունված հայտարարության ծավալը, նկատելով, որ Ռուսաստանը ցանկանում է ընդգծել լրիվ մենակ չի մնացել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի երկօրյա պաշտոնական այցը Ռուսաստան շարունակվում է։ Այսօր նա հանդիպում է Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինի, պետդումայի խոսնակվիչ Սլավ Վալոդինի, Դաշնեն խորհրդի ղեկավար Վալենտինա Մատվիենկոյի հետ։ Ավելի ուշ նախատեսված է նաև Փաշինյանի այցը Նիժնի Նովգորոդ։ Уважаемый Николай Владимирович, очень рад вас видеть. Երեկ Հայաստանի վարչապետը հանդիպել էր Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Երեկոյան բանակցությունների ավարտին ստորագրվել էր 30 կետանոց անսովոր ծավալուն հայտարարություն։ Փաշինյանի այցը, ինչպես ռուս դիտորդներն են նկատում, անցնում է դժվար ժամանակաշրջանում։ Մի կողմից Հայաստանը և նրա կողմից վերահսկվող Լեռնային Ղարաբաղի հատվածը բախվում են Ադրբեջանի աճող ճնշմանը, մյուս կողմից արևմտյան պատժամիջոցների ֆոնին էլ ավելի է խորանում Ռուսաստանի միջազգային մեկուսացումը։ Հենց այս պատճառով կարելի է բացատրել նման անսովոր ծավալուն հայտարարության ընդունումը։ Ռուսաստանցի փորձագետները գրում են, մի կողմից Մոսկվան ընդգծում է ավանդական դաշնակից Հայաստանի հետ հարաբերությունները պակաս կարևոր չեն Ադրբեջանի հետ հարաբերություններից, որի հետ երկու ամիս առաջ Մոսկվան պայմանագիր էր ստորագրել, մյուս կողմից ընդգծում է, որ այսօր էլ Ռուսաստանը ունի բարեկամներ և կարևոր դերակատարություն հարավային Կովկասում։ Կոմերսանտը Փաշինյան Պուտին երեկվա բանակցությունների նվիրված ծավալուն հոդվածում գրում է. Այցը կարևոր է ռուսական կողմի համար, ցույց տալու համար, որ Մոսկվան չնայած Ուկրաինայում հատուկ ռազմական գործողությանը, դեռևս ունի դաշնակիցներ, որոնք պատրաստ են աջակցել նրան պատժամիջոցների ճնշման պայմաններում։ Պատժամիջոցներ բառը Պուտինի և Փաշինյանի ստորագրած ծավալուն հայտարարության տեքստում
չկա, սակայն 9-րդ կետում նշված է, որ Փաշինյանը եւ Պուտինը մտահոգություն հայտեցին մի շարք երկրների կողմից միակողմանի սահմանափակող միջոցների կիրառման կապակցությամբ եւ մտադրություն հայտեցին միասին հաղթահարել նշյալ միջոցներով պայմանավորված մարտահրավերները։ Կոմերսանտը նկատում է. Օրինակ այն թեզը, որ առաջնորդները անհանգստություն են հայտնել մի շարք երկրների կողմից միակողմանի սահմանափակող միջոցների կիրառման վերաբերյալ եւ հայտնել են իրենց մտադրությունը համատեղ հաղթահարել այդ միջոցների պատճառով առաջացած մարտահրավերները հստակորեն ներառված է տեքստում աննախադեպ պատժամիջոցների ճնշման տակ հայտնված Մոսկվային աջակցելու համար։ ԵԱՏՄ և ՀԱՊԿ երկրներից և ոչ մեկը չի հայտարարել արևմտյան պատժամիջոցներին միանալու մասին, ավելին Ռուսաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ ունեցող Վրաստանը նույնպես դրանց չի միացել։ Մոսկվա գնալուց օրեր առաջ Փաշինյանի Արցախի կարգավիճակի հարցում նշաձող նիջեցնելու միջազգային հանրության ակնկալիքների մասին հայտարարությունը Երևանում դեռ ակտիվ քննարկվում է։ Պատերազմից հետո կես տարի արտգործնախարարությունը ղեկավարած Արա Այվազյանն այսօր էին մասնակցում ընդդիմության ցույցերին։ Լրագրողների հետ զրույցում նա այսօր նա վստահեցրել է. Իր պաշտոնավարման օրոք կարգավիճակի նշաձողի իջեցման հորդոր չի եղել։ Արցախի կարգավիճակի հարցում նշաձողի իջեցման հորդոր միջազգային հանրությունը Հայաստանին չի արել առնվազն մինչև անցած տարվա մայիսի վերջ։ Երեք լրագրողների հետ զրույցում հայտարարեց նախկին արտգործնախարար Արա Այվազյանը։ Շուրջ 25-ամյա դիվանագիտական աշխատանքի փորձ ունեցող նախկին նախարարը միաժամանակ հրաժարվեց մեկնաբանել, թե ինչ է նշանակում Արցախի կարգավիճակի հարցում Երևանի նշաձողի իջեցում, խորհուրդ տալով դիմել կառավարությանը։ Նշաձողի իջեցման հորդոր միջազգային հանրությունից կոնկրետ ո՞վ է։ Ձեր ժամանակ որևէ մեկ է դիմել։ Եթե հիշում եք, եղել է մի քանի հայտարարություն համանախագահների կողմից, մասնավորապես ես կհիշեցնեմ դեկտեմբերի, եթե չեմ սխալվում, 3-ին եւ ապրիլի 13-ին։ Եվ այնտեղ կարծում եմ այն շեշտադրումները, որ արել են, լիովին համապատասխանում են մեր ազգային և պետական շահերին։ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ 3 երկրների պատվիրակությունների ղեկավարների 2020-ի դեկտեմբերի 3-ի և Մինսկի խմբի 3 համանախագահների 2021-ի ապրիլի 13-ի հայտարարություններում ոչ միայն առկա է Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը, այլև նշված է, որ հակամարտությունը պետք է կարգավորվի կողմերին քաչ հայտնի սկզբունքների և բաղադրիչների հիման վրա։ ԵԱԿ Մինսկի խմբի գործնեության գրեթե 30-ամյա պատմության ընթացքում կարգավորման սկզբունքներ ասելով միջնորդները նկատի են ունեցել 1975 թվականի ԵԱԿ Հելսինկյան եզրափակիչ ակտը, ուր նշված է պետությունների տարածքային ամբողջականության, ժողովուրդների ինքնորոշման և ուժի կիրառումը բացառելու սկզբունքների մասին։ Ղարաբաղյան հիմնարարցի վերաբերյալ Հայաստանում, Արցախում քաղաքական քննարկումները սրվեցին, երբ նախորդ շաբաթ ազգային ժողովում վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսեց Արցախի կարգավիճակի հարցում նշաձողը իջեցնելու մասին։ Այսօր միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է. Մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը և միջազգային մեծ կոնսոլիդացիա կապահովեք Հայաստանի և Արցախի շուրջ։ Արտգործնախարարության խոսնակ Վահան Հունանյան նորվա ընթացքում չպատասխանեց ազատության հեռախոսազանգերին։ Հարցում ենք ուղարկել արտգործնախարար Արարատ Միրզոյանին, խնդրելով արձագանքել Արա Այվազյանի հայտարարությանը, պարզաբանելով, թե միջազգային հանրությունից ո՞ր երկիրը երբ ինչ հանգամանքներում է առաջարկել Հայաստանին Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում իջեցնել նշաձողը, և վերջապես ինչ է նշանակում նշաձող իջեցնելը, որը նախորդ օրերին Հայաստանի իշխանությունները այդպես էլ չհստակեցրեցին, արտգործնախարարությունից դեռ չեն պատասխանել։ Արա Այվազյանը գլխավորեց Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը 44 օրյա պատերազմի ավարտից օրեր անց 2020-ի նոյեմբերի 18-ին և հրաժարական ներկայացրեց կես տարի անց 2021-ի մայիսի 27-ին, պատճառաբանելով. Որպեսզի երբևիցե որևէ կասկած չլինի, որ այս նախարարությունը կարող է ինչ-որ քայլ անել կամ համաձայնություն տալ ինչ-որ գաղափարների, նախաձեռնությունների, որոնք մեր պետականությանը, մեր ազգային և պետական շահերի դեմ են եղել։ Նախորդ շուրջ մեկ տարվա ընթացքում նախկին արտգործնախարարը այդպես էլ չպարզաբանեց, թե այդ ինչ նախաձեռնություններ էին, որոնք ուղված էին հայկական պետականության դեմ։ Երեկվա հարցու պատասխանի ժամանակ որոշ փակագծեր բացեց։ Հայալայնի մասին առաջի անգամ խոսքը եղել է մայիսի 27-ին, երժամեր անց հրաժարական եմ տվել։ Ձեր իմիտացիայի, ձեր մարկացիայի մասին եղել են տեսական խոսակցություններ,
Եվ ես իմ կարծիքը հայտնել եմ։ Ինչպեսին է եղել։ Իմ կարծիքը բացասական է։ Ես գտնում եմ, որ Թայլանդի հետ քաշումը տակտիկական մեծ խալ էր մեր կողմից, որտեղ եթե հիշում եք, մինչև ընդհուպ մայիսի 27-ը եղել են հասցեական հայտարարություններ, եւ վերջի հայտարարությունը եղել է ԱՄՆ պետդեպի կողմից, եւ շատ խիստ հայտարարություն։ Մինչև այդ եղել են հայտարարություններ Ֆրանսիայից, եղել է Եվրամիությունից, եղել է Կանադայից, եղել է Հնդկաստանից եւ Իրանից մենք ունեցել ենք շատ հստակ արձագանք։ Ասացեք, հայելային հետ քաշումը տակտիկական մեծ խալ է, ճիշտ լսեցինք։ Պարոն Այվազյան, մի հարց ընդունում եք, որ դա վիճելի տարածք է դառնում։ Այլ թեմայի մասին, արդեն 2 ամիս շարունակվող ռուս-ուկրաինական պատերազմի ամենաթեժ կետերից մեկը շարունակում է մնալ Մարիուպոլ քաղաքը, որտեղ շրջափակված ուկրաինական ուժերին Մոսկվան ժամանակ է տվել զենքերը վայր դնելու համար։ Ռուսները վերջնաժամկետ են տվել Մարիուպոլի Ազովստալ գործարանի տարածքում շրջափակված ուկրաինական ուժերին, Մոսկվայի ժամանակով ժամը 14-ին վայր դնել զենքը եւ հանձնվել։ Մետալուրգիական այդ գործարանի տարածքում շրջափակման մեջ են Ազով գումարտակի եւ ծովային հետեւակի մի մասը։ Ուկրաինայի ծովային հետևակի բրիգադի հրամանատար մայոր Սերգեյ Վոլինը հուսահատ կոչով դիմել է ԱՄՆ-ի, Բրիտանիայի, Թուրքիայի եւ Ուկրաինայի առաջնորդներին փրկելու իր մարտիկներին։ Це наше звернення до світу. Це може бути нашим останнім зверненням. Ца гнаравор е мер верчин димумне. Гнаравор е мес хашват орер ен манацел, եթե ոչ ժամեր։ Facebook-ում անցած գիշերը տեղադրված տեսաուղերձում ասել է Սերգեյ Վոլինը, նշելով, որ ռուսական ուժերը 10 անգամ գերազանցում են իրենց։ 500 վիրավոր ունեն եւ 100-ավոր խաղաղ բնակիչներ, որոնք ռուսական հրետակոծություններից թաքնվում էին Ազովստալի տարածքում։ Նա խնդրել է կազմակերպել բոլորի տարհանումը երրորդ երկիր։ Նախկինում եւս ռուսական ուժերը Մարիուպոլում մնացած ուկրաինական ջոկատներին հանձնվելու առաջարկ էին արել, բայց նրանք մերժել էին իրենց կողմից առաջարկելով մարդասիրական միջանցքներ բացել խաղաղ բնակիչներին տարհանելու համար։ Ավելի քան 50 օր պաշարված քաղաքում ըստ ուկրաինական կողմի հայտնած տվյալների դեռ մոտավորապես 100 000 խաղաղ բնակիչ կա։ Այսօր նախնական պայմանավորվածություն կա միջանցքներ բացելու համար։ Մարիուպոլի քաղաքապետ Վադիմ Բոյչենկոն քաղաքացիներին կոչ է արել օգտվել այդ հնարավորությունից։ Մի վախեցեք եւ տարհանվեք Զապորոժիե, որտեղ կստանաք բոլոր անհրաժեշտ օգնությունը՝ սննդամթեր, դեղորայք, առաջին անհրաժեշտության ապրանքները, իսկ գլխավորը անվտանգության մեջ կլինեք։ Նշված է քաղաքի վարչակազմի Telegram-ի էջում տեղադրված նրա հայտարարությունում։ Ավելի վաղ նա հայտնել էր, որ նախնական պայմանավորվածություն կա 90 ավտոբուսներով մոտավորապես 6000 քաղաքացիների դուրս հանել Մարիուպոլից։ Ուկրաինայի իշխանությունները Դոնբասի բնակիչներին եւս կոչ են անում տարհանվել, քանի որ ռուսական կողմը պատերազմի նոր փուլի մասին հայտարարություններ է անում, նպատակ ունենալով ամբողջությամբ վերաբերել Դոնբասի տարածաշրջանը։ Լուգանսկի մարզի վարչակազմի ղեկավար Սերգեյ Գայդայը այսօր ասել է, որ իրավիճակը յուրաքանչյուր ժամ վատթարանում է, եւ բնակիչներին կոչ է արել դուրս գալ, հետո հնարավոր է ուշ լինի։ Ռուսաստանը չնայած հայտարարել է մարտական գործողությունների նոր փուլի մասին, բայց այս պահի դրությամբ Դոնբասում լայնածավալ հարձակում չկա։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը այսօր առավոտյան հաղորդել է, որ Դոնբասում ռուսական ուժերը մի քանի գրոհի փորձեր են արել, տեղական նշանակության մարտեր են ընթանում, միաժամանակ Ուկրաինայի մյուս շրջաների ռազմական օբյեկտները, բնակավայրերը շարունակվում են ենթարկվել հրթիռակոծության։ Ուկրաինական բանակի արևելք խմբավորումը 3 երեկոյան հայտնեց, որ ռուսական ուժերի 3 գրոհ հետ են մղել, ոչնչացնելով շուրջ 3 տասնյակ զինվոր, 10 զրահատեխնիկա, այդ թվում 2 տանկ։ Նշեմ, որ պատերազմի պայմաններում թե ուկրաինական, թե ռուսական կողմի հայտնած թվային տվյալները անկախ աղբյուրներից հնարավոր չէ ճշտել։ Ուկրաինայից տեղափոխվենք Թուրքիա, որտեղ Բուրսա քաղաքում այսօր առավոտյան տեղի ունեցած պայթյունի հետևանքով 1 մարդ է զոհվել եւս 4-ը վիրավորվել են։ Որպես ահաբեկչություն որակվող այս հարցակումը տեղի է ունեցել թուրքական բանակի հյուսիսային Իրաք ներխուժման մեկնարկից 2 օր անց։ Միջազգային մյուս լուրերի մասին առաջիկա օպեներին։
Առաջիկա օրին Ուկրաինական բանակը կստանա ամերիկյան սպառազինության հերթական խմբականակը, մասնավորաբար 1000 հրանոթներ, հաուբիցներ։ Անցած գիշեր Վաշինգտոնում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարում էր Պենտագոնի խոսնակ Ջոն Քիրբին. Հաուբիցների պահով կարող եմ միայն ասել, որ դրանց մատակարարումն իրականացվելու է շատ շուտով։ Նախորդին արդեն նշել էի, որ Ուկրաինա մատակարարման համար հավաքագրված հաուբիցների ընդհանուր թիվը հասնում է 18-ի, դրանք ուղարկվում են Միացյալ Նահանգներից, և ես կարծում եմ, որ այդ սպառազինության տեղ հասնելը օրերի հարց է, հայտարարում էր Քիրբին։ Ամերիկյան ռազմական գերատեսչության խոսնակը լրագրողներին նաև տեղեկացրել է, որ ռուս-ուկրաինական պատերազմի սկզբից ի վեր ՆԱՏՕ-ն Կիևին է տրամադրել շուրջ 50 միլիոն միավոր փոքր տրամաչափի զենք և զինամթերք։ Թուրքական Բուրսա քաղաքում այսօր առավոտյան տեղի ունեցած պայթյունի հետևանքով մեկ մարդ է զոհվել, եւս 4-ը վիրավորվել են։ Այս մասին հաղորդում է Թուրքիայի պաշտոնական Անադոլու լրատվական գործակալությունը։ Թուրքական աղբյուրների փոխանցման հարցակման թիրախը քաղաքի կալանավայրերից մեկի աշխատակիցներին տեղափոխող ծառայողական ավտոբուսներ։ Հարցակման ընթացքում ըստ ամենայնի ինքնաշեն պայթուցիկ սարք է կիրառվել, այս պահին նաև հայտնի է, որ վիրավորներից մեկը գտնվել ում է ծայրահեղ ծանր վիճակում։ Լրագրողների հետ զրույցում տեղեկացրել է Բուրսայի նահանգապետ Յակուբ Ջամփոլադը։ Ահաբեկչական հարցակումը տեղի է ունեցել թուրքական բանակի հյուսիսային Իրաք ներխուժման մեկնարկից 2 օր անց։ Պաշտոնական Անկարան հայտարարում է, որ հարևան պետության տարածքում իրականացվող ռազմական գործողության նպատակը քրդական բանվորական կուսակցության ճամբարների վերացումն է։ Netflix հոսքային մեդիա ընկերության բաժնետոմսերի գինը ընդամենը մի քանի ժամում նվազել է 23%-ով, իսկ շուկայական բացարձակ արժեքը 30 միլիարդ ամերիկյան դոլարով։ Դա տեղի է ունեցել նախորդին ընկերության գործունեությանը վերաբերող միջանկյալ զեկույցի հրապարակումից հետո։ Դրա համաձայն Netflix-ի բաժանորդների թիվը կրճատվել է առաջին անգամ 2012 թվականից ի վեր։ Ընկերության հրապարակած տվյալների համաձայն միայն այս տարվա առաջին եռամսյակում Netflix-ը 200,000 բաժանորդ թե կորցրել, չնայած նախորդ տարեվերջին հրապարակած լավատեսական կանխատեսումներին, որոնց համաձայն Netflix-ի բաժանորդների թիվը հաշվետու ժամանակահատվածում պետք է աճեր 2.5 միլիոնով։ Netflix-ի բաժանորդների թվի կտրուկ անկմանը նպաստել է նաև Ռուսաստանում գործնեության դադարեցումը, դրա հետևանքով ընկերությունը Ռուսաստանի տարածքում շուրջ 700,000 բաժանորդ է կորցրել։ Լուրերի այս ժամի թողարկմանն այսքանը, ուղիղ եթեր կվերադառնանք ժամը 18-ին։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին այցելելով մեր կայք azatutyun.am, ինչպես նաև սոցիալական ցանցերի մեր էջեր և բաժանորդագրվելով մեր YouTube-յան ալիքին։ Ցտեսություն։